Ուրեմն խնդրի էությունը կայուն մայթեդալում Հայաստանի Հանրապետության գործող աշխատանքային օրենսգրքի 226 հոդվածի համաձայն ասում է կարգապահական տուժ կիրառելուց առաջ գործատուն պարտավոր է աշխատողից պահանջել գրավոր բացատրություն։ Չի նշում ինչ եղանակով պահանջել, իսկ դա նշանակում է, որ գործատուի պահանջը կարող է լինել ինչպես գրավոր, այնպես էլ բանավոր, եւ այս հանգամանքը շատ գործատուներ հիմք ընդունելով չարաշահում են այդ հնարավորությունը, գրավոր պահանջ չեն ներկայացնում եւ ընդհանրապես չեն պահանջում բացատրություն եւ աշխատողին աշխատանքից ազատում են առանց բացատրության։ Այն դեպքում, երբ Հայաստանի Հանրապետության վճռապետ դատարանի նախադեպային որոշումներով ուղղակիորեն արձանագրված է մի քանի որոշման, որ առանց գրավոր բացատրության աշխատողին աշխատանքից ազատելը արդեն իսկ համարվում է աշխատանքային օրենսդրության խախտում։ Հիմա երբ որ գործատուն օգտվելով այդ օրենսդրական բացից պահանջը չի ներկայացնում գրավոր, աշխատողը չի կարողանում ապացուցել, որ իրանից չեն պահանջել գրավոր բացատրություն, այսինքն ստացվում է, որ կարգապահական տուժը կիրառվում է առանց գրավոր բացատրության։ Այսինքն այս նախագիծը ամենից առաջ կոչված է, ուղղված է աշխատողների շահերի պաշտպանությանը, որ ոչ մի աշխատող առանց լսված լինելու իր իրավունքը իրականացնելու աշխատանքից չազատվի։ Բայց նախագիծը կարող է սպասարկել, կարող է ծառայել նաև գործատուի շահերին, որովհետև լինում են նաև դեպքեր, երբ գործատուն բանավոր պահանջ ներկայացրած լինում է բացատրագրի, աշխատողը հրաժարված է լինում, հրաժարվում է բացատրությունը տալ, հետո դատարանով ասում է ինձանից բացատրություն չեմ պահանջել։ Այսինքն այստեղ զուտ դատական վեճի դեպքում ապացուցողական գործընթացը դյուրացնելու, հեշտացնելու նկատառումով մենք առաջարկել ենք, որ աշխատողից բացատրություն պահանջելը գրավոր նույնպես ներկայացվի գրավոր ձևով, այսինքն գործատուն գրավոր գրի, որ հարգելի այսինչան, ձեզնից պահանջվում է գրավոր բացատրություն, այսինչ օրը ենթադրենք աշխատանքի չներկայանալու պատճառների վերաբերյալ։ Ես իրազեկման կարգով ասեմ, ովքեր որ 6-րդ գումարման ազգային ժողովի պատգամավոր չեն եղել, այս նախագիծը ընդունվեց 2-րդ ընթերցմամբ 6-րդ գումարման ազգային ժողովում, բոլորն էլ ընդունում էին, որ իսկապես նախագծի ընդունումը բխում է և վարձու աշխատողի, և գործատուի շահերից, բայց ինչ-որ մարդկանց, չեմ ուզում ասել փնթի, որ վիրավորական չլինի, բայց անփույթ աշխատանքի արդյունքում այդ փոփոխությունը տեղ չգտավ պաշտոնական տեղեկագրում, հիմա մենք ստիպված նոր հիմունքներով ներկայացրեցինք նախագիծը, որպեսզի 7-րդ գումարման ազգային ժողովը ընդունի։ Այսինքն նորից հակիր ձևակերպում, սա իմաստը նա է, որ գործատուն աշխատողից պահանջի գրավոր ձևով, պահանջի գրավոր բացատրություն, որպեսզի վեճի դեպքում ոչ մի կողմը, ոչ էլ մյուս կողմը չկարողանան վիճարկել բացատրություն պահանջած լինելու փաստը, որովհետև նորից եմ հիշեցնում, մենք ունենք Հայաստանի Հանրապետության վճռապետ դատարանի նախադեպային մի քանի որոշումներ, որոնց համաձայն, եթե ապացուցվում է, որ աշխատողի նկատմամբ կարգապահական տուժ կիրառվում է առանց գրավոր բացատրության, ապա մեխանիկորեն կարգապահական տուժը ճանաչվում է անվավեր։ Շնորհակալություն։